Ավարները շրջելով եկա, մի տեսակ ներքին շատ մեծ բավարարվածություն է զգում ու չգիտեմ, շատ հիացած եմ։ Հարմարություն է, ֆրանսացի լեզվով ժողովուրդները եկած են, ինչ որ Հայաստանին համար լավ է, ուրախ եմ հասկանալով։ Իսկ որ տաղավարը տպավորեց ամեն ինչատ։ Ես դեռ ամեն ինչ չպետա, ուզեմ երթալ Հայաստանն ալ տեսնեմ, տեսնեմ ինչ գլա։ Un événement aussi très important pour nous. Մենք ստեղծել ենք հավելված, որի միջոցով ներկայացնում ենք Շվեյցարիայի արտաքինները կանանց եւ տղամարդկանց հավասարության հաստատման մեջ։ Այնտեղ կարող եք որևէ բանալի բառ հավաքել եւ գտնել համապատասխան ինֆորմացիա։ Օրինակ գրելով կրթություն դուք կարող եք ստանալ մեծ ծավալով տեղեկություն, թե ինչ դերակատարում են ունեցել կանայք այս ոլորտում եւ այսպես յուրաքանչյուր ձեզ հետաքրքրող ոլորտ։ Նորեմ ներս մտե, շատ բան չունեմ ասեմ, բայց շատ հետաքրքիր է ամեն մարդ ցանոթանում ամեն տարբեր մշակույթների, իրան ձեռքի աշխատանքների հետ։ Երաշտությունը շատ հաճելի է, իսկ ոմ շատ հաճելի եւ լավ մթնոլորտա եւ շատ բան կա սովորելու։ Տաղավարներով շրջում նվերներ եք տանում։ Չէ, ուղարկի մենք team communication կազմակերպությունն ենք ներկայացնում, որը որոքնելա դիզայնի ու կազմակերպչական հարցերով ու team communication-ի կողմից այն տաղավարները, որտեղ մեր օգնությունը եղելա, ուղարկի սիմվոլիկ նվեր ենք տալի, ամբողջը Հայաստանում աճեցված մրգեր են։ We don't know Armenia, that is the first time we come here. Ես առաջին անգամ եմ Հայաստանում։ Անկեղծ պետք է ասեմ, որ շատ տպավորված եմ։ Նման կազմակերպվածության մակարդակ չէի սպասում։ Մարդիկ շատ հետաքրքիր են եւ ամենակարևորը հյուրընկալ։ Այստեղ հայկական տաղավարներից մեզ արդեն հասցրել են հյուրասիրել ձեր երկրի բարիկները։ Մեզ Կանադայի ներկայացուցիչներին հատկացվել է երկու տաղավար։ Առաջինում ներկայացված է կառավարական տաղավարը, իսկ մենք ներկայացնում ենք արդեն մեր մշակույթն ու պատմությունը։ Very very interesting people. Ուրեմն, c'est ça que je voulais vous expliquer moi je dis. Կոնգոյում կան տարբեր տեսակի քարեր, այն հայտնի է քարերի լայն տեսականիով։ Օրինակ, այստեղ ներկայացված քարերը Կոնգոյի ծովային քարերն են։ Մենք այս քարերը մշակման ենք ենթարկում եւ պատրաստում ենք հերախոսներ եւ հերախոսի բաղադրիչ մասեր։ Դրանք վաճառվում են ոչ միայն մեր երկրում, մենք նաեւ սկսել ենք դրանք արտահանել ֆրանկոֆոն երկրներ։ Ես Լիոնի թատրոնից եմ։ Մենք մեծ նախագիծ ենք ներկայացնում, որի անունը Քարավան է։ Դրան մասնակցում են 67 երկրների ներկայացուցիչներ։ Այս պահին նրանք բոլորը Հայաստանում են։ Մենք ուզում ենք ընդլայնել ֆրանկոֆոնիան ամբողջ աշխարհում։ Ես վստահ եմ, որ մշակութային կապերի զարգացումը շահեկան է եւ Հայաստանի, եւ ֆրանկոֆոնիայի համար։ Մենք պետք է նշեմ, որ միակ կազմակերպությունն ենք դեռևս, որ այցելել ենք նաեւ Գյումրի։ Մեր ծրագիրը շատ բազմազան է։ Մենք Երևանի դպրոցներում դասախոսություններ կկարդանք եւ կներկայացնենք Ֆրանսիայի եւ ֆրանկոֆոնիայի մշակույթը։ Առաջիկա օրերին մենք ունենալու ենք նաեւ մեծ ներկայացում խամաճիկներով։ Շնորհակալություն։